Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հաստատված հարաբերական կայուն իրադրությունն էական փոփոխությունների չի ենթարկվել իրավիճակը սահմանին։ Գյուղմթերք անմիջապես արտադրողից գյուղատնտեսության նախարարը շրջել է տոնավաճառում, նաև գնումներ կատարել։ Վրաստանի առաջին արմատ ինժեներական լաբորատորիան բացվեց ախալ քաղաքում, արդեն գրանցվել է շուրջ 160 երեխա։ Ժողովրդի շահը գերակա է, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Մանեթ Հանդիլյանը Գյումրու համայնքապետ Սամվել Բալասանյանի նամակը ստացել է։ Ինչպիսին էր 2017-2018 ուսումնական տարին Գյումրու թիվ 1 դպրոցի համար, աշվետու միջոցառում դպրոցի աշխատակազմի ու ծնողական հանրույթի ներկայությամբ։ Ուժեղագույն ըմբիշներն Ախուրյանում, մրցաշարը, որին մասնակցել են հանրապետության տարբեր համայնքների մարզիկները։ Մայիսի 27-ից հունիսի 2-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հաստատված հարաբերական կայուն իրադրությունն էական փոփոխությունների չի ենթարկվել։ Նշված ժամանակահատվածում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 200 անգամ, հայ դիրքապահների ուղությամբ արձակելով ավելի քան 3000 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը շարունակում են տիրապետել օպերատիվ մարտավարական իրադրությանը և վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան էջում անդրադարձել է հանրապետության մի շարք խանութներում տեղի ունեցած թանկացումներին և կոչի արել բոյկոտել թալանչիներին և կոռուպցիոներներին։ Փաշինյանը գրել է, որ նրանք, ովքեր ուզում են արհեստական թանկացումներով ապացուցել, թե ապօրինությունն ավելի լավ է, քան օրինականությունը, իրենց վրա կզգան օրինականության համոզիչ ուժը։ Հիշեցնեմ, 11 ցանցային սուպերմարկետ 3 հայտարարությամբ դիմել էր վարչապետին, նշելով, որ մինչև հիմա գյուղմթերքի շրջանառությունն իրականացրել են ԱԶՆ-ների միջոցով և որ վտանգված է տասնյակ հազարավոր աշխատողներ ունեցող ցանցային խանութների գործունեությունը։ Խոշոր առևտրային ցանցերի գործունեությունը հայտնվել է ռիսկի տակ։ 11 ցանցային սուպերմարկետ 3 հայտարարությամբ է հանդես եկել և դիմել վարչապետին։ Նրանք ողջունել են տնտեսվարողներին օրինական դաշտ բերելու կառավարության գործունեությունը, միաժամանակ ընդգծել, որ մինչև հիմա գյուղմթերքի շրջանառությունն իրականացրել են ԱԶՆ-ների միջոցով։ Սուպերմարկետները իրենց մտահոգությունն են հայտնել, նշելով, որ վտանգված է տասնյակ հազարավոր աշխատողներ ունեցող ցանցային խանութների գործունեությունը։ Թանկացումներից խուսափելու համար նրանք առաջարկել են հնարավորինս սեղմ ժամկետում նախաձեռնել օրենսդրական լուծումներ։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հրամանագրերով աշխատանքից ազատվել են Արցախի նախագահի խորհրդական տնտեսագիտական վարչության պետ Սպարտակ Թևոսյանը, նախագահի խորհրդականներ Արթուր Սարգսյանը և Սլավա Ասրյանը։ Այս մասին տեղեկացնում է Արցախի հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունը։ Մասիսի քաղաքապետը չի կալանավորվել։ Կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների դատարանը նրա ձերբակալությունը ճանաչել է ոչ իրավաչափ։ Մինչ այդ, երբ դատարանում քննարկվում էր Մասիսի քաղաքապետին և նրա տեղակալին կալանավորելու միջնորդությունը, Մասիսի բնակիչները բողոքի ակցիա էին իրականացնում դրսում։ Նրանք պահանջում էին ազատ արձակել քաղաքապետին և նրա տեղակալին։ Հիշեցնեմ, ապրիլի 22-ին Էրեբունիում տեղի ունեցած զանգվածային անկարգությունների փաստով ձերբակալվել էր 5 հոգի։ Մեղադրյալներից 2-ի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին, իսկ մեկը կալանավորվել է։ Մինչև վճռի հրապարակումը Դավիթ Համբարձումյանի պաշտպանը հայտարարել էր, որ քաղաքապետի ձերբակալությունը անհին է։ Կեցը Հայաստանի Հանրապետությունը և կեցը արդարադատությունը։ Անկեղծ ասած սպասելի էր և ես հպարտեմ, որ մենք այսպիսի արդարադատություն ունենք։ Հիմնավոր կասկած բացակայում է, երկու շինծու վկաներ YouTube-ում դիտելով տեսել են դիմակավորված մի մարդու և ասել են, որ դա ինքն է։ Անգամ այդ դիմակավորված մարդը ոչինչ չի անում տեսանյութում։ Եվ սրահի իման վրա մեղադրանք են առաջադրել զանգվածային անկարգություններ կազմակերպելու և մասնակցելու։ Այսինքն սա խայտառակություն է։
Կայացել է «Իմ քայլը» առաջին թեմատիկ ֆորումը, կազմակերպված վարչապետ Նիկոլ Փաշինյանի ղեկավարած քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից։ Լրագրողների հետ զրույցում ազգային ժողովի ելքամբակցության պատգամավոր Լենան Ազարյանն ասել է, որ նման ֆորումներն ունենալու են շարունակական բնույթ։ Կարծեցինք, որ ճիշտ կլինի, որ նոր Հայաստանի կերտմանը նույնպես մասնակից լինեն շատերը, ովքեր ունեն առաջարկներ, գաղափարներ, նոր մտքեր, և այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի քննարկենք այդ գաղափարները, որոնք հետագայում կներկայացվեն կառավարությանը կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագիր կդառնան, ծրագրի մաս կդառնան։ Կան մասնագետներ, ովքեր մասնագիտացել են որոշակի ոլորտներում, և նրանք շատ գործնական առաջարկներ են ներկայացնում, բայց մենք չուզեցինք սահմանափակել այս ֆորումը միայն մասնագետների համար, այլ հրավիրեցինք բոլորին, ովքեր պարզապես քաղաքացիներ են, մտածել են, երազել են, ինչ-որ մտքեր ունեն, որոնք կուզեին ներկայացնել։ Անպայման չի բոլոր առաջարկները, որ մենք ընդունենք և իրագործենք, այսպես ասած, բայց այնուամենայնիվ կարծում եմ, այսպիսի հարթակները պիտի հասանելի և մաչելի լինեն բոլորի համար, ովքեր ասելիք ունեն։ Թարմ և մաչելի գյուղ մտերք անմիջապես արտադրողից, վերաբացվել է Կասյանի գյուղատնտեսական տոնավաճառը։ 2011 թվականից կազմակերպվող այս տոնավաճառների համար մասնակցության պայմաններն անփոփոխ են։ Մասնակցությունը տոնավաճառին թույլատրվում է միայն գյուղատնտեսության զարգացման հիմնադրամի մարզային կառույցների կողմից տրված համապատասխան տեղեկանքների առկայության դեպքում, որոնք հավաստում են, որ վաճառքի ներկայացվող ապրանքը հանդիսանում է տվյալ մասնակցի սեփական արտադրանքը։ Գյուղատնտեսության նախարարն է շրջում տոնավաճառում, գնումներ կատարում։ Գյուղմթերքի որակից չի դժգոհում, նաև փակագծեր է բացում, թե հատկապես որտեղից կամ ումից է գնումներ կատարում։ Փորձում եմ փոքր խանութներից առնեմ, հիմնականում տարիքով մարդկանցից։ Տոնավաճառը կազմակերպվում է յուրաքանչյուր շաբաթ և կիրակի օրերին, մասնակցում են Հանրապետության տարբեր մարզերի գյուղացիական տնտեսություններ, որոնք սպառողներին ներկայացնում են բացառապես սեփական արտադրանքը։ Գները շատ ավելի մաչելի են, քան թե խանութներում, և ավելի ձեռնտու են թե քաղաքաբնակների համար, և թե նաև գյուղացիներին, որովհետև այստեղ անմիջական շփում կա արտադրող վաճառողի միջև, և միջնորդները չարդարացված բարձր գումարներ չեն աշխատում։ Շատ լավ, մենք ենք ծախում մեր ապրանքը։ Դե գյուղացու համար էս կարելի ասել փրկություն է, էլի։ Տաղավարները անվճար, այս տարի մի քիչ փոփոխություն է եղել, տեղերը մի քիչ ավելացրել են։ Գյուղացի ենք, ոնց ասում են, քաղաքացու հետ հարմար, այդպես բան չի եղել, որ գնի համար առևտուր չանեն, թողնեն գնան։ Ոնց ասել, ասել եմ խոսք 300 200-ով կտաս։ Կարևորը գողությունական մարդիկ գնում են մեզ մոտ։ Ինչ ասում է, տալիս ենք, որտեղ նորմալ գինա։ Լավ գրերա, վատ չի։ Համեմատա չուկայի հետ ուրիշ տեղի ավելի հարմար ասա։ Օրինակ լոլիկը սուպերմարկետում 380 էր, այստեղ հարցեց երկու տեղ 300 դրամ էր։ Այս տոնավաճառը մայրաքաղաքում դեռևս միակն է իր տեսակով, սակայն նախարարը շտապում է տեղեկացնել, որ քայլեր կձեռնարկվեն մյուս վարչական շրջաններում նույնպես վաճառքի հնարավորություններ ստեղծելու ուղղությամբ, որպեսզի դյուրացնեն արտադրողի և վաճառողի կապը։ Եթե մանրացած ցանցերը փորձեն որոշակի դրդապատճառներով չարաշահել իրենց դիրքը, ապա մենք էլ ավելի շատ ջանքեր գործարկենք, որպեսզի նման շուկաներն ավելի շատանան և գյուղացիները չտուժեն և քաղաքացիները չտուժեն։ Տոնավաճառն այս պահին ունի 127 մասնակից, որոնց թիվը կհասցվի մինչև 230-ի։ Առևտրային միջնորդների մասնակցությունը տոնավաճառին բացառելու նպատակով կազմակերպիչների կողմից տեղում իրականացվում է վերահսկողություն։ Տոնավաճառի մասնակիցներին գյուղատնտեսության նախարարությունն անվճար տրամադրում է նաև հարմարավետ վրաններ, վաճառասեղաններ, կշարքներ ու սայլյակներ։ Երևանի քաղաքապետարանն աջակցել է տարածքի տրամադրման հարցում և յուրաքանչյուր տոնավաճառի օրվա ավարտին իրականացնելու է տարածքի մաքրման աշխատանքներ։ Տոնավաճառի տարածքում հասարակական կարգը և երթևեկությունը կարգավորում է ոստիկանությունը։ Հունիսի 1-ին տեղացած ուժգին անձրևի հետևանքով մասնակի վնասներ են կրել Շիրակի մարզի Սարապատ համայնքի Գոքովիտ, Թորոս և Ցողամարգ բնակավայրերը։ Հորդարատ անձրևը քշել է գլխավոր մայրուղու, ներհամայնքային և գյուղամիջյան ճանապարհի մի հատված, լցվել անասնագոմերը, դաշտերը հեղեղել վնաս պատճառելով ցանքատարածքներին։ Շիրակի մարզպետ Կարեն Սարուխանյանը քաղաքաշինության վարչության պետ Ալբերտ Մարգարյանի հետ վաղարավոտյան այցելել է սելավից տուժած բնակավայրեր անձամբ ծանոթանալու իրավիճակին։ Մարզպետին տեղեկացվել է, որ Գոքովիտում կոյուղու խափանման
պատճառով ջուրը հեղեղել է գյուղի մի հատված։ Սակայն Վեոլիա ջուրընկերության պատասխանատուներն արագարձագանքելով համայնքի ղեկավարի կանչին տեղում կատարված աշխատանքների արդյունքում վերացրել են վթարը։ Իրականացվել են նաև Թորոս գյուղի մոտ կամրջի հարակից փլուզված հատվածի վերականգնման աշխատանքները։ Վթարավերականգնողական աշխատանքները կշարունակվեն առաջիկա օրերին։ Կարեն Սարուխանյանը հանձնարարել է համայնքի ղեկավարին սելավի պատճառած վնասներն արձանագրել, գույքագրել և ներկայացնել մարզպետարան։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Մանեթ Անդելյանը Գյումրու համայնքապետ Սամվել Բալասանյանի նամակը ստացել է։ Այսօր լրատվականի լրագրողի հարցինի պատասխան նախարար Անդելյանը նշել է, որ կքննարկեն և լավագույն լուծումը կգտնեն։ Հիշեցնենք, որ Գյումրի համայնքի ղեկավար Սամվել Բալասանյան նորեր առաջ դիմել էր աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարին, սոցիալական ծառայությունների Գյումրի 1 և Գյումրի 2 տարածքային բաժինները Գյումրու համայնքապետարանի ենթակայությունից հանելու խնդրանքով։ Դա ևս քննարկման առարկա է և մենք պետք է տեսնենք նորից շեշտելով այդ մարդկանց մեր քաղաքացիների տեսանկյունից, երեխաների տեսանկյուններից լավագույն լուծումը որն է և նրանց շահերը ինձ համար լինելու են առաջնային, քան թե որևէ համայնքապետի կամ որևէ պաշտոնյա։ LED լույսերի միջոցով ստացված պատկերը, որի ժամանակ աշխատանքի ժամանակ միաժամանակ նաև երաշցունը ադրված, ուղղակի այստեղ ձայնը շատ ցածրացի լսվում, ինքը այս պրոցեսի ժամանակ կարողանում է հատուկ դիրքերում ֆիքսի որոշակի գրված տառեր կամ բառեր կամ թվային ինչ-որ մեխանիզմներ։ Գյումրու ռոբոտը Վրաստան է հասել։ Արմատ ինժեներական լաբորատորիայի սաների ձեռքով պատրաստված սարքը ցուցանմուշ կհանդիսանա ախալքալակի աշակերտների համար։ Իսկ սա խելացի մեքենա է կամ ինչպես ծրագրավորողներն են ասում, մտածող սարք է, կառավարվում է հեռախոսի օգնությամբ։ Այստեղ ունենք 4 արագություն, դանդաղից արագ, երբ որ մենք սեխում ենք, ինֆորմացիան բլութի միջոցով հաղորդվում է այստեղ, այստեղից գալիս է Arduino-ին, որը անպատասխան հրամանները արդեն տալիս է շարժիչի կոնտրոլերին։ Ինքն էլ իր հերթին հրամանները փոխանցում է շարժիչներին և տեղաշարժում է։ Վրաստանի առաջին Արմատ ինժեներական լաբորատորիան բացվեց ախալքալակում։ Լաբորատորիա հիմնելու ծրագիրն իրականացվում է Ջավախքին աջակցություն հիմնադրամի բարերար Ավետիս Բալոյանի ֆինանսական աջակցությամբ։ Բացման արարողությանը ներկա էին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի արտաքին քաղաքականության հարցերով խորհրդական Արսեն Խարատյանը, կրթության և գիտության նախարար Արայիկ Հարությունյանը, Սփյուռքի նախարար Մխիթար Հայրապետյանը, մշակույթի նախարար Լիլիթ Մակունցը, Ջավախքին աջակցություն հիմնադրամի նախագահ Սոս Սահակյանը, գործադիր վարչությունը և հոգաբարձությունների խորհրդի անդամներ, ինֆորմացիոն տեխնոլոգիա ձեռնարկությունների միության ղեկավար կազմը գործադիր տնօրեն Կարեն Վարդանյանի գլխավորությամբ Արմատ ախալքալակի բարերար Ավետիս Բալոյանը բազմաթիվ գործարարներ, հյուրեր Վրաստանի և Հայաստանի մայրաքաղաքներից ու տարբեր շրջաններից, լաբորատորիայի սաներ և ախալքալակցիներ։ Ճավախին աջակցություն հիմնադրամը մեր մեծ ծրագրերի նոր ստարտն են տալիս, ուրեմն տեղեկատվական ինժեներական լաբորատորիայի առաջի լաբորատորիայի բացումն ենք անում Ջավախքում և մեր գործընթացների լավ այսպես համատեղում եղավ և այսօրվա բացումը մենք նվիրում ենք Հայաստանի պետական կառավարական դելեգացիայի այցելությանը։ Կառավարության գործունեության մեջ կրթությունը շատ կարևոր տեղ է զբաղեցնում և մենք ցանկանում ենք, որպեսզի կրթությունը դառնա Հայաստանի կարևորագույն ապրանքանիշերից բրենդերից մեկը։ Եվ այդ ճանապարհին շատ ողջունելի է, որ Արմատ ինժեներական լաբորատորիաների ցանցը արդեն դուրս է գալիս Հայաստանի սահմաններից, դառնալով մեր կրթության, մեր գիտության բրենդերից մեկը։ Ախալքալակի Արմատ լաբորատորիայում արդեն գրանցվել է շուրջ 160 երեխա, նրանցից 115-ը հաճախում է խմբակի դասընթացներին։ Լաբորատորիա խմբակում աշակերտները ստանում են ծրագրավորման, ժամանակակից ինժեներության և ռոբոտաշինության գիտելիքներ ու հմտություններ։ Արմատը միևնույն ժամանակ ինքնազարգացման և ոչ ֆորմալ կրթության նորարարական հարթակ է։ Այն նպաստում է համայնքի տնտեսական զարգացմանը ՏՏ ոլորտում, ներդրումների ներգրավման միջոցով։ Դպրոցական կրթությունը զուգահեռ երեխաները հնարավորություն ունեն ժամանակակից մասնագիտություն ձեռք բերել։ Երեխեքը դեռ համալսարան չավարտած, գրեթե
նուրջ գիտելիքներ են ձերբերում ինժեներական ոլորտում և կարող են անգամ դպրոցից հետո արդեն աշխատել։ Տվյալ տարածաշրջանում ընտրում ենք մեր չափանիշին համապատասխան խմբակավար, որից հետո գալիս է Երևան և անցնում է 5 փուլանոց վերապատրաստումներ, ամբողջությամբ վերապատրաստվում է Երևանում և այստեղ իրականացնում է դասընթացը։ Տվյալ պահին ապես ծրագրով ենք մենք առաջնորդվում ու իրենց սովորացնում են հրամանները նախանցանք ու դրանից հետո հիմա իրենք արդեն գրում են խաղեր, իրենց առաջադրանքներ են տրվում և իրենք կատարում են։ Կոնկրետ մի ծրագրին տրամադրվում է 2-3 ամիս, բայց քանի որ մեր երեխեքը շատ փորփրող են, ոնց որ պրպտուն են, իրենք ավելի շուտ կավարտեն, հույսով եմ, ու արդեն կասենք մյուս ծրագրերին։ Մինչև 2020 թվականը հիմնադրամը մտադիր է առնվազն 20 արմատ ինժեներական լաբորատորիա բացել Վրաստանի Սամցխե Ջավախեթի և Քվեմո Քարտլի նահանգներում։ Նազելի Էլբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ պատգամավոր Կարեն Ավաքյանի ներկայացրած դիմումի հիման վրա հարուցվել է քրեական գործ։ Քնչանկակոմիտեն տեղեկացնում է, որ ըստ Կարեն Ավաքյանի դիմումի ապրիլի 6-ին հիմնադրամի գործադիր տնօրենը ինքն իր հետ կնքել է 326 միլիոն դրամի փոխհարության պայմանագիր, հարուցվել է քրեական գործ առանձնապես խոշոր չափերով յուրացում կատարելու դեպքով։ Արտակարգ դեպք Երևանում 13 հոգի ջրվեժի Սոչի Պալաս հյուրանոցից տեղափոխվել են Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն։ Նրանք լողավազանում լողալիս թունավորվել են քլորից։ Մեր լրագրողը այցելել է հիվանդանոց։ Երեք ընտանիքներ են եղել, իրենց զավակներով, ընտանիքի բալիկներով, ամենափոքր եղել է 2 տարեկան, բոլորի մոտ ըստ իրենց նկարագրության եղել են լողավազան, Սոչի Պալազա ինչ-որ համալիր է, համալիրում լողանալու ժամանակ և քլորի գերքլորացված ջրի պատճառով ըստ իրենց մեկնաբանության և ըստ նախնական մեր մտածելուն եղել է գրգռվածություն վերին շնչուղիների և աշկերին։ Հիմնական մոգություն են ստացել բոլորը, դե լվացումներ է կատարվել աշկերին, օվկայինի լուծույթով, թթվասնային թերապիա, համապատասխան օգնություն և վիճակները մոտ առաջի 1-2 ժամ ընթացքում շտկվել են և հերթով իրենց հրաժարականներով ուտով է գնացել են տուն, այլ բարդություններ չեն եղել։ Գիշերը պայթյուն է տեղ ունեցել Մասիս քաղաքի բնակելի շենքերից մեկում, այն փրկարար ծառայությունը ահազանգ ստացել է 3:40-ի սահմաններում։ Հայտնել են, որ պայթյունը Մասիսի նոր թաղամասի առաջին շենքի առաջին մուտքում է։ Այդ ժամը 3:30-ից 3:20։ Պայթյունը ասենք բան լսում։ Պայթյունի ձայնը։ Հապակու ջարդ ոս, ստենց, էլա լրիք փոշի էր, Ահազանգ ստանալուց հետո օպերատիվորեն դեպքի վայր են մեկնել Մասիսի թիվ 25 հրշեջ փրկարարական ջոկատը, ոստիկանության Արարատի մարզային վարչության օպերատիվ խումբը, Հայաստանի էլեկտրական ցանցերի և Գազպրոմ Արմենիայի ներկայացուցիչները։ Պայթյունը տեղ ունեցել է նախնական տվյալներով, կատարվել է բնակության տարահանում, օգնել են վնասել դները, բացել են դները, տարահանել են և սահմանազատել են տարածքը։ Մեծ է առաջին հարկում գտնվող խանութի վնասը, սառնարաններն ու ապրանքները կոտրվել են, փլուզվել է պատը։ Պայթյունի հետևանքով վնասվել են նաև շենքի առաջին հարկում տեղադրված էլեկտրաշիթը, գրեթե բոլոր բնակարանների դռները։ Այսի խփե դուրը բացել, ասենք զամակը փոկել են, ինքը դուրը բացել է։ Բարեբախտաբար զոհեր եւ վիրավորներ չկան, թե ինչն է եղել պայթյունի պատճառը, կպարզեն փորձակնությունները։ Ազնիվ Կարապետյան, Գագիկ Շեմշյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Ուժի մեջ է մտնում Հայաստանի և Եվրամիության հետ համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը, այդ մասին հայտնել է Եվրահանձնաժողովի մամուլի ծառայությունը։ Եվրամիության և Հայաստանի միջև համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը, որը ստորագրվել է 2017 թվականի նոյեմբերի 24-ին Բրյուսելում, այսօրվանից կիրառվում է ժամանակավոր հիմքի վրա։ Համաձայնագիրը ներառում է քաղաքական, տնտեսական և այլ հարցեր։ Համաձայնագիրը կոչված է շոշափելի օգուտ բերել Եվրամիության և Հայաստանի քաղաքացիներին։ Դա արվելու է օրինակ
բնական վտանգության, ներդրումային կլիմայի բարելավման, աճի խթանման և աշխատատեղերի ստեղծման հարցերի շուրջ համագործակցության ամրապնդման հաշվին։ Այսօրվա դրությամբ համաձայնագրի մեծ մասը կիրառվելու է ժամանակավոր հիմքի վրա, հայտնել է Եվրահանձնաժողովը։ Համաձայնագիրն արդեն վավերացրել են Հայաստանը, Եվրամիության երկրներից Լատվիան, Լիտվան և Էստոնիան, մյուսները վավերացման փուլում են։ Համաձայնագիրն ամբողջությամբ ուժի մեջ կմտնի անդամպետությունների կողմից վավերացման գործընթացի ավարտից հետո, երբ նաև բոլոր ընթացակարգերն ավարտված կլինեն։ Հայաստանում ԱՄՆ դեսպանությունը, Հայաստանում Ամերիկայի առևտրի պալատը, ԱՄՆ-ի արտասահմանում մասնավոր կապիտալ ներդրումների պետական կորպորացիայի հետ համատեղ կազմակերպել էր քննարկում դեպի Հայաստան ամերիկյան ներդրումներ ներգրավելու վերաբերյալ։ Աշխատաժողովի ընթացքում հիմնականում ներկայացվել է, թե ներդրողներն ու ընկերություններն ինչպես կարող են աշխատել կորպորացիայի հետ։ Փորձի փոխանակում է տեղի ունեցել։ ՕՊԿ-ը շատ խոշոր կառույց է եւ մշտապես խթանում է բիզնես ծրագրեր եւ զարգացման ոլորտում եւ այլ ոլորտներում աշխարհի տարբեր երկրներում եւ իմ կարծիքով շատ մեր կարծիքով շատ կարեւոր է որպեսի ՕՊԿ-ը նաեւ իր ուրույն տեղը ունենա եւ բազմաթիվ ծրագրեր ունենա Հայաստանում նամանավանդ որ հիմա մենք էլ ավելի խթանելու ենք բիզնես միջավայրը ֆինանսների հասանելիությունը, տարբեր վարկերի հասանելիությունը, որպեսի մասնավոր սեկտորը կարողանա մեծ հետաքրքիր ծրագրեր անի։ Իսպանիայում վարչապետի պաշտոնը ստանձնում է ընդդիմադիր սոցիալիստական կուսակցության առաջնորդ Պեդրո Սանչեզը։ Այս մասին հայտարարվեց այն բանից հետո, երբ խորհրդարանը ուրբաթ օրը անվստահություն հայտնեց վարչապետ Մարիանո Ռահոյին։ Վերկությունից հետո Ռահոյը մոտեցել է Սանչեզին և սեղմել նրա ձեռքը։ Սա առաջին դեպքն է անցած 40 տարիների ընթացքում, որ Իսպանիայում վարչապետը պաշտոնանք է արվում խորհրդարանի կողմից։ 1970-ականներին Իսպանիայում Ֆրանցիսկո Ֆրանկոյի բռնակալության տապալումից և այստեղ ժողովրդավարական կարգեր հաստատվելուց ի վեր, Սանչեզը այսպիսով դառնում է այս երկրի 7-րդ վարչապետը։ Ռահոյը այս պաշտոնում երկիրը ղեկավարել էր 6 տարի և առաջին իսկ օրվանից հայտնվել ուժեղ քննադատությունների ներքո։ Նրա դիրքերը լիովին թուլացան, երբ անցած շաբաթ կոռուպցիայի մասին մեղադրանքներ ներկայացվեցին նրա աջ կենտրոնամետ ժողովրդական կուսակցության մի շարք անդամների։ Հավաքվածները, որոնք մինչ այդ բացականչում էին ուրախությունից, Ռահոյին տեսնելով սկսեցին վանկարկել հեռացիր կոչը։ Նրանք իրենց հետ էին բերել պաստառներ, որոնց վրա գրված էր «Ժողովրդական կուսակցությունը կոռումպացնում է Իսպանիան 1990 թվականից»։ 46-ամյա Սանչեզը վարչապետի պաշտոնը կստանձնի Ֆիլիպ 6-րդ արքայի առջև շաբաթավերջին երթումտալուց հետո, որից հետո կկազմի նոր կառավարություն։ Նրա կուսակցությունը, որը խորհրդարանում ունի միայն 84 աթոռ, պիտի մեծ ջանք ներդնի կառավարություն կազմելու համար։ Սանչեզին պաշտպանել են Բասկերի երկրի և Կատալոնիայի ազգայնականները, սակայն պարզ չէ, թե արդյոք նրանք կշարունակեն աջակցությունը կառավարություն կազմելու գործում, թե ոչ։ Ողբերգական պատահար Ռոստովի մոտակայքում Դոն Մայրուղում իրար են բախվել 3 մեքենա, ինչի հետևանքով մահացել է 3 երեխա եւ 2 մեծահասակ։ Մայամիի 7-նավակայանում վարորդը միկրոավտոբուսով ցած է ընկել կայանատեղիի 4-րդ հարկից, 50-ամյա վարորդն անցել է պատի միջով վնասել որոշ խանութներ, նա աննշան վնասվածքներ է ստացել։ Շոկապեի հյուսիսարևմուտքում գտնվող բիզնես կառույցի կոնտեյներում պայթյուն է տեղի ունեցել։ Պայթյունը վնասել է հակահրդեհային համակարգը, տուժածների և պատճառի մասին տեղեկություններ չկան։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը 2 անգամ դադարեցրել է երեխաների իրավունքների պաշտպանության օրվան նվիրված ելույթը ներկա փոքրիկներից մեկի լացի պատճառով։ Մայրիկին է ուզում հիմա կհանգստանա, ասել է Պուտինը և փորձել շարունակել. Ваша семья олицетворяет собой именно такое светлое и яркое родительское счастье. Вот. К маме надо, правильно, сейчас успокоится. Սակայն կար ժամանակ, անց Վլադիմիր Պուտինը ստիպված է եղել կրկին ընդհատել ելույթը, քանի որ նորից լսվել է երեխայի լացի ձայնը։ Վախեցրել են քաղցրիկին, ոչինչ հիմա կհանգստանա, ասել է նախագահը։ Напугали сладкого, ничего, сейчас успокоится.
Դոնալդ Թրամփը կրկին մտափոխվել է եւ որոշել է ի վերջո հանդիպել Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընի հետ։ Հանդիպումը կկայանա Սինգապուրում հունիսի 12-ին։ Թրամփի միտքը փոխվել է Հյուսիսային Կորեայից Վաշինգտոն ժամանած պատվիրակության հետ հանդիպումից հետո։ Կորեացիները Թրամփին են բերել Կիմի նամակը, որը ԱՄՆ նախագահը հավորակել է չափազանց հետաքրքիր։ Միաժամանակ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ իրեն դուր չի եկել Սերգեյ Լավրովի եւ Կիմ Չեն Ընի հանդիպումը, որը կայացել էր 2 օր առաջ։ Մարիա Ռաքելյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Ինչպիսին էր 2017-2018 տարին Գյումրու թիվ 1 ավագ դպրոցի համար։ Ավանդույթի համաձայն դպրոցը հանդես է եկել հաշվետու միջոցառմամբ։ Ներկա են գտնվել դպրոցի աշխատակազմն ու ծնողական հանրույթը։ Կրթություն, գիտություն, մշակույթ, սպորտ նվաճումները Գյումրու թիվ 1 ավագ դպրոցի աշակերտների բազմաթիվ են։ Ցուցահանդեսով ներկայացվել են նաև Չինական կենտրոնի երեխաների ձեռքի աշխատանքները։ Ձեռքբերումներով դպրոցը չի բավարարվելու, նոր ծրագրեր կան, որոնք կմիտվեն դպրոցի առաջխաղացմանը։ Միջոցառման ավարտին էլ ընտրվել են տարվա լավագույն աշակերտ, լավագույն ծնող և լավագույն ուսուցիչ։ Մեր դպրոցում արդեն ավանդույթ է դարձել, յուրաքանչյուր ուսումնական տարին ամփոփում ենք հաշվետվությամբ, որին ներկա են լինում թիվ 1-ի բարեկամները և թիվ 1-ի համայնքը, իսկ համայնքը մենք ուսուցիչներս ենք, աշակերտները և ծնողները, ովքեր մեկ ուսումնական տարի տքնաջան աշխատել են։ Այսպես ներկայացված են երևի տաղավարներում թուք շրջեցիք, տեսակ օլիմպիական հաջողությունները, դիպլոմներ, պատվոգրեր, գովասանագրեր, ինչպես նաև աչքաթող չեն կարել մարզական հաջողությունները մեր երեխաների, մեր աշակերտների, որոնք մինչև եվրոպական այսպես առաջնություն են հասել և հաղթանակ գրանցել նախ իրենց օգտին, հետո նաև ինչու չէ դպրոցի, որովհետև յուրաքանչյուր հաղթանակ կռվում, կոփվում է առաջին հերթին բնավորության ու կամքի շնորհիվ։ Ախուրյան Իմշամարտի մարզադպրոցում տեղի ունեցել հունահռոմեական ոչի Իմշամարտի մրցաշար, որին մասնակցել են հանրապետության տարբեր համայնքներն ու քաղաքները ներկայացնող դերը հասնվիշները։ Մրցումներն ավանդական են, տարվա այս ժամանակահատվածում մարզիչները հնարավորություն են ստանում տեսնելու գնահատել անցած ամիսների ընթացքում իրենց կատարած աշխատանքի արդյունքներն ու համապատասխան հետևություններ անել։ Այս տարիքի մեջ կարևորը մասնակցությունն է։ Արդեն մարզիչը որպես մասնակետ որակները ինքը իր աչքով տեսնում է և հետագայում այդ մաղվում են այդ երեխաները։ Նպատակը երեխաների պատրաստականությունը տեսնելը, ինչպես են պատրաստ, մարզիչների աշխատանքը գնահատելը։ Հայաստանի լավագույն մարզիչները միշտ մասնակցում են այս մրցաշարին, տաստված կարևոր վնասվածներ չունեն այս փոքրիկներին ու հետագա մեր օլիմպիականներն են։ Մրցումներին մասնակցել է 11-ից 13 տարեկան մոտ 160 ըմբիշ։ 2 տարուց այսօրվա դերահասները իրավունք կստանան մասնակցել արդեն հանրապետական առաջնություններին։ Մասնակիցները վստահեցնում են, որ կա սերունդ, որի հետ կարելի է հույսեր կապել։ Հունհարոմյական ոչի Իմշամարտի դպրոցը լավ հիմքերի վրա է դրված։ Ապացույցը հայ մարզիկների հաղթանակներն են ամենախոշոր մրցաշարերում։ Մենք ունենք մեծ ավանդույթներ հունհարոմյական Իմշամարտում, այսօր օլիմպիական խաղերի չեմպիոն ունենք, աշխարհի Եվրոպայի չեմպիոններ ցույց է տալիս, ասենք աշխարհի լավագույն դպրոցներից մենք ենք, այդ ավանդույթները մինչև հիմա շարունակվում են։ Միշտ հունարոմական Իմշամարտը միշտ ամբողջ աշխարհում Հայաստանը յուրօրյա ներկայացել։ Դե ասենք մարզչական կոլեկտիվը լավ մասնագետներն են մեր Հայաստանի շատ լավը, կարելի ասել։ Նու համեմատում ենք մյուս սպորտաձևերին, այսօր առաջին սպորտաձևն է հունարոմյական ձևը մեր։ Մեր օրյա չեմպիոնների գործը շարունակելու համար մատաղ սերնդի հետ պետք է ճիշտ աշխատանք տանել։ Մարզիչների դերն այստեղ մեծ է, պակաս կարևոր չէ մարզումային պայմանների հարցը, որը ոչ բոլոր տեղերում է լուծված։ Ներկաներն ընդգծեցին պետք է պահել ու պահպանել ձեռքբերածը, իսկ նման մրցումներով նոր իմպուլս հաղորդել դեպի նորանոր բարձունքներ։ Հապետ Հարությունյան, Խան Հովանիսյան, այսօր։ Մադրիդի Ռեալի արդեն նախկին գլխավոր մարզիչ Զինեդին Զիդանը կգլխավորի Քաթարի ֆուտբոլային ազգային թիմը։ Զիդանը կստանա 200 միլիոն եվրո և կստորագրի 4 տարվա պայմանագիր։ Հիշեցնեմ, Զիդանը Ռեալի գլխավոր մարզչի պաշտոնը ստանձնել էր 2016 թվականի հունվարի 4-ին։ Արքայական ակումբի կազմում նա դարձավ պատմության միակ մարզիչը, ով 3 անգամ անընդմեջ հաղթեց Չեմպիոնների լիգայում։